Չի ստացվում։ Այսօր մենք սովորելու ենք իսպաներեն։ Ես հիմա կփորձեմ այբուբենը արտասանել առանց նայելու։ A, B, C, Չ, D, E, F, G, H, I, J, K, L, M, N, N, Ñ, O, P, Q, R, S, T, U, V, W, X, Y, Z։ Իսկ հիմա անդրադառնանք տառերի արտասանությանը։ Իսպաներենի ձայնավորները, ի տարբերություն հայերենի ձայնավորների, արտասանվում են պարզ, կարճ և լարված, ինչպես շեշտված, այնպես էլ առանց շեշտի։ Ա ձայնավորը արտասանվում է ինչպես հայերեն ա։ Շեշտված ա հնչյունը՝ agua, ջուր, ama, agosto, օգոստոս։ Է, էղ ձայնավորը արտասանվում է ինչպես հայերեն է, շեշտված հնչյունը՝ tema, թեմա, este, այս, emblema։ Ի ձայնավորը արտասանվում է ինչպես հայերեն ի, շեշտված հնչյունը՝ mi, girar, isla, inicio։ Օ։ Օ ձայնավորը արտասանվում է ինչպես հայերեն օ, շեշտված հնչյունը, բայց շրթունքների մեծ բոլորականությամբ՝ ojo, globo, obra, ocho, borrar։ Ու։ Ու ձայնավորը արտասանվում է ինչպես հայերեն ու, շեշտված հնչյունը, բայց շրթունքները ավելի եռանդուն կերպով կլորացնելով, քան հայերեն հնչյունի արտասանման ժամանակ։ Uno, umbral, octubre, uva, mujer։ Ե կիսաձայն հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն ય, կիսաձայն հնչյունը՝ օյ, յո, yeso, yate, yugo։ Երկհնչյուններ, երկբարբառներ։ Իսպաներենում, բացի այս հինգ ձայնավոր հնչյուններից՝ ա, է, ի, օ, ու, կան նաև երկհնչյուններ և եռահնչյուններ։ Երկհնչյուններն են երկու ձայնավորների զուգակցումը, որն արտասանվում է որպես մեկ բանկ։ Հիմնական երկհնչյունները՝ ya, lluvia, անձրև, ye, miembro, yo, indio, ai, aire, օդ, ua, agua, ջուր, ei, veis, oi, sois, ue, rueda, yu, ciudad, քաղաք, ui, ruido, au, aurora։ Եռահնչյուններն են ձայնավորների զուգակցումը, որն արտասանվում է որպես մեկ վանկ։ Եռահնչյուններում շեշտը կարող է ընկնել միայն ա և է ձայնավորների վրա։ Հիմնական եռահնչյունները՝ iai, estudiáis, iei, mis seis, uai, Paraguay, Uruguay, uei, averigüéis, Կարդում եմ այնքանով, ինչքանով որ ստացվում է ինձ մոտ։ Բաղաձայներ։ Իսպաներենի բաղաձայն հնչյուններին բնորոշ է արտասանության ավելի քիչ հստակություն, ի տարբերություն ձայնավորների։ Բ հնչյունը բառասկզբում և բառամիջում Մ և Ն հնչյուններից հետո արտասանվում է որպես հայերեն բ։ Beso, համբույր, banana, բանան, bomba, պայթյուն, beta, շփոթվեցի, կներեք, bata, bigote, մորուք։ Մինչ ձայնավորային դիրքում և մնացած բաղաձայներից առաջ արտասանվում է միջին հնչյուն բ-ի և վ-ի միջև՝ a ver, caber, habla, obligar, obrero։ Ս հնչյունը ա, օ, ու ձայնավորներից և բաղաձայներից առաջ արտասանվում է որպես կ՝ casa, combate, cubo, clase, clavo։ Է և ի ձայնավորներից առաջ արտասանվում է արտասովոր ձևով, որին համապատասխան հնչյուն հայերենում չկա։ Այն արտասանելու ժամանակ անհրաժեշտ է լեզուն մի փոքր առաջ շարժել ատամների միջով և ջանալ արտասանել հայերեն ս՝ cena, cereza, cerrar, cifra, citar։ Հ հնչյունի հետ արտասանվում է չ հնչյունակապակցությունը, ինչպես հայերեն չ, բայց ավելի եռանդուն ձևով՝ chico, cheso, ducha։ Դ հնչյունը բառասկզբում արտասանվում է ինչպես հայերեն դ՝ dar, dinero, don։ Բառամիջում արտասանվում է ավելի քիչ լարված, քան բառասկզբում, իսկ բառավերջում շատ թույլ՝ dedo, padre, bondad, amistad, Madrid։ Ֆ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն ֆ՝ facha, falta, flota, formar, frenar։ Գ հնչյունը ա, օ, ու ձայնավորներից առաջ արտասանվում է ինչպես հայերեն գ՝ gas, ganar, հաղթել, այսինքն՝ gol, golpear, gustiano, շփոթվեցի, perdón, gusano, gustar։ Է և ի ձայնավորներից առաջ արտասանվում է մի փոքր լարված հայերեն խ՝ genio, gente, genio հանճար, genio մարդիկ, gira, gitano։ Գ, ու հնչյունների ժամանակ, որտեղ ուն համր է, և է, ի ձայնավորներից առաջ հնչում է ինչպես հայերեն գ՝ guerra, guitarra, guiar։ Հ հնչյունը համր է և չի արտասանվում. Hacha, hambre, hillo, hervir, hogar։ Խ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն խ, անգլերենում ջ տառն է։ Բառավերջում արտասանվում է շատ թույլ՝ koala, jefe, joya, reloj։ Կ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն կ, գրվում է իսպաներեն ծագում չունեցող բառերում՝ kilo, kilómetro։ Լ հնչյունը արտասանվում է ավելի փափուկ, քան հայերեն լ՝ labor, leer, lila, sal։ Կրկին լ հնչյունի հետ, այսինքն երկու լ արտասանվում է մոտավորապես ય՝ llamar, llover, ardilla, llegar։ Մ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն մ՝ mapa, medalla, miel, amar, comer։ Ն հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն ն հնչյունը՝ Նարիս, Նեգար, Միդո, Նոչե, Նուվե, Նայ։ Դա նտարն է գլխին որորաձև մասնիկ։ Այդ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն ն։ Նայ հնչյունակապակցությունը՝ նինյո, բանյո, պինյա։ Պ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն պ հնչյունը՝ պալմա, պերա, պիկո, պլանտար։ Q հնչյունը գոյության է, շփոթվեցի, կներեք։ Q հնչյունը գրության մեջ հանդիպում է միայն կու բառակապակցության մեջ։ Հանդիպում է կու կապակցության մեջ, որտեղ ուն չի արտասանվում, արտասանվում է ինչպես հայերեն կ և գրվում է միայն է, ի ձայնավորներից առաջ՝ կե, կեխա, կեդար, կեն։ Ռ հնչյունը բառասկզբում արտասանվում է ինչպես հայերեն ռ, բառամիջում և բառավերջում սովորաբար արտասանվում է ինչպես հայերեն ր՝ ռադիո, ռեդ, մարսո, ապրիլ։ Բառամիջում գրվում է երկու ռ, արտասանվում է ինչպես հայերեն ռ՝ պեռո, կառո, սոռո, ինտերրոգար։ Ս հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն ս՝ սավոր, կոսա, պասար, պեսո, ֆասե։ Դ, Մ, Գ բաղաձայններից առաջ արտասանվում է մոտավորապես հայերեն զ, բայց ավելի թույլ՝ desde, mismo, impresionismo։ Լսեցիք, հնչում է ինչպես թույլ ս։ Տ հնչյունը արտասանվում է ինչպես հայերեն տա հնչյունը՝ տոմատե, պաստա, տիգրե, կանտար։ Վ հնչյունը արտասանվում է ինչպես միջին հնչյուն բ-ի և վ-ի միջև։ Մ և ն բաղաձայններից հետո գրեթե հնչում է ինչպես հայերեն բ՝ vaso, vencer, uva, tranvía։ X հնչյունը արտասանվում է հայերեն կս հնչյունակապակցությամբ՝ exterior, examen, exceso։ Ս հնչյունը արտասանվում է նույն կերպ, ինչպես հայերեն ս տառը է, ի ձայնավորներից առաջ, բայց գրվում է միայն ա, օ, ու ձայնավորներից առաջ՝ sumo, casa, so, matiz։ Առայժմ այսքանը։ Ճիշտն ասած, հոգնեցի, լեզուս ցավեց։ Գնամ մի քիչ պատուհանից դուրս նայեմ։ Անջատեմ։ Գեղեցիկ տեսարան ա։ Ավելի ճիշտ՝ գեղեցիկ երկինք։